Փաշինյան, սա կարծես թե առաջի դեպքն է, չէ՞, որ նախարարները պաշտոն ստանձնելուց հետո երթվում են։ Այո, եւ սա արդյոք ավելի է նրանց բանան, որ ավելի լավ ստանձնեն իրենց պատասխանատվությունը։ Գիտեք, ես կարծում եմ, որ այստեղ շատ կարևոր նշանակություն ունի արարողության հանդիսավոր բնույթը եւ ժողովրդի առաջ երթվելու այդ արարողությունը, չնայած շատ ավելի կարևոր էր, իհարկե մենք արդեն 13 օր կառավարության, ես 13 օր վարչապետի կարգավիճակում եմ, եվ ինձ համար շատ կարևոր էր այդ երթման տեքստը ընթերցելիս վերլուծել այս 13 օրերի ընթացքը, եւ ուրախ եմ, որ ճշգրիտ վարվել եմ հենց այնպես, ինչպես եւ նախատեսված այդ երթման տեքստը։ Պաշինյան, այս օրերի հիմնական մտահոգությունը, որ հնչում այն, որ ձեր երկար ժամկետ ծրագրեր չպիտի բարձրաձայնեք եւ ձեր հիմնական օրակարգը դա արտահերտ ընտրություններն այն մտահոգություն ունեք, որ ունեն, որ կարող եք շեղվել այդ օրակարգից, թիվ 1 օրակարգը շարունակում է մնալ արտահերտ ընտրությունները։ Մենք ընդհանրապես որևէ բանի չենք շեղվել ու չենք շեղվի։ Ինչպես ասել եմ, արտահերտ ընտրությունները առաջնահերթություն են մեզ համար, բայց դա չի նշանակում, որ դա միակ խնդիրն է, որ մենք պետք է լուծենք։ Կառավարությունը բնականում պետք է գործի, եւ կառավարությունը ունի եւ ունենալու է երկարաժամկետ ծրագրեր, ինչը չի նշանակում, որ մեկը մյուսին հակասում է։ Ի վերջո այդ արտահերտ ընտրություններում կառավարությունը նույնպես հանդես է գալու, թե ինչ ֆորմատով, դա արդեն ուրիշ խնդիր է։ Պարոն Փաշինյան, ԱԱՑՊ-ը 3 լրատվամիջոցներ շաբաթ-կիրակի լրատվամիջոցներ հանդիպման ժամանակ փոստացավ կոռուպցիոն բացահայտումներ անել, 350 անձանց ինչ-որ անուններ էր ակնարկում, եւ ասաց, որ ձեր, այսպես ասած, կարելի ասել դաբրոն ունի, հա, այսինքն վստահությունը, որ ցանկացած ոք պատժվելի անկախներից ով է։ Ինչ կոռուպցիոն բացահայտումների մասին, եւ արդյոք դուք նրա հետ խոսել եք, թե ինքը լինելով ԱԱՑ պաշտոնյա նախկինում նախորդ իշխանության օրոք, արդյոք դրանց մասին տեղեկացի չի փորձել դրանք բարձրաձայնել, բացահայտել։ Նախ ես խնդրում եմ, եկեք փորձենք հին բառը պաշարից հրաժարվել, դաբրո եւ այլն այդ կարգի բառերը, չեմ կարծում, թե հարիր են մեր ժամանակակից քաղաքական իրողություններին եւ կառավարության գործունեությանը։ Ինչ վերաբերում է ազգային անվտանգության ծառայությանը, ես կարծում եմ, որ եւ ազգային անվտանգության ծառայությունը եւ մյուս բոլոր մարմինները լիարժեք պետք է կատարեն իրենց գործառույթները, եւ սրանով ամեն ինչ ասված է։ Իտանուների մասին է, ովքեր են լինելու, ինչ բացահայտումներ են, պաշտոնյաներ են, պատգամավորներ կլինեն։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը արել է հայտարարություններ, եւ որ կլինեն կոնկրետ գործողություններ, կարծում եմ հանրությունը կիրազեկվի։ Հույս ունեմ, դուք չեք ակնկալում, որ ես հիմա պետք է ինչ-որ օպերատիվ տեղեկություններ բացահայտեմ։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը ծառայության գործունեության մասին պարբերաբար ամենօրյա ռեժիմով զեկուցում է ինձ, եւ ես ընդհանուր առմամբ տեղյակ եմ, ես շատ մանրամասների մեջ չեմ մտնում, որովհետև կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը եւ տնօրենը պետք է իրենց գործընկերների, որոնց հետ դուք համագործակցեցիք, կառավարություն կազմեցիք, մարդիկ կան, որոնք խոշոր բիզնեսներ ունեն եւ օթոմ կախված ուրերն եղել տարբեր ժամանակ, դուք եք բարձրաձայնել, որ նրանք խոշոր բիզնեսներ ունեն, գուցե գազի, լույսի, ջրի վարձը կիսատ են վճարում կամ հարկեր են թաքցնում։ Եթե ԱԱՑ-ն բացահայտի, որ նաեւ ձեր գործընկերների մեջ կան նման մարդիկ, դուք պատրաստ եք անաչառ ձևով։ Եթե նույնիսկ բացահայտի, որ իմ ընտանիքի մեջ կան այդպիսի մարդիկ, որը բան չի փոխի։ Կապիտալի արտահոսքի հետ կապված մտահոգություններ եղավ, մասնավորապես Ալեքսանդր Սարգսյանի անվան հետ կապված կապիտալի արտահոսքի մտահոգություններ եղավ, դու կարող ես ասել այս առումով ԱԱՑ ինչ որ աշխատանքներ կատարում է, ինչպես է։ Կենտրոնական բանկից տեղեկացել եմ, որ այդպիսի երևույթներ որոշակի եղել են, բայց դրանք չեն ունեցել այն ծավալը, որ պետք է մտահոգեր մեզ, եւ մայիսի 8-ից հետո դրամական հոսքերի սալդոն դրական է, այսինքն ավելի շատ փող մտնում է հանրապետություն, քան դուրս է գալիս հանրապետություն։ Պարոն Փաշինյան, բացահայտումներ եղել են, նախարարներն արդեն ուղարկել են իրավապահներին անհանգստացնող կամ կոռուպցիոն ռիսկի են իրենց մեջ պարունակող բացակայություններ։ Այո, այդպիսի ընթացք կա եւ կուղարկվեն նաեւ որոշ գործեր իրավապահ մարմիններին, եւ նաեւ ոստիկանությունում կա այդպիսի գործեր,
բայց ելի եմ ասում, մենք չպետք է որևէ մեկի անմեղության կանխավարկածը խախտենք եւ ամեն ինչ պետք է ընդանա օրենքին խստագույնս համապատասխան։ Պաշինյան դատային շարունակելու են արդյոք։ Ինչ։ Դե գիտեք, ես հիմա գիտեք, տարբեր նախարարություններում տարբեր երևույթներ կան, որ նկատվել են արդեն, եւ այդ երևույթները, քանի դեռ ճշգրիտ գնահատական չեն ստացել իրավական, ես չի ցանկանա որևէ ձևով զեկուցել են, ամեն ինչ էլ զեկուցել։ Պարոն Փաշինյան, կադրային փոփոխություններ արդյոք լինելու են շարունակական, մասնավորապես մարզպետների, նաեւ որոշ քաղաքապետերի հրաժարականի պահանջ եղավ։ Գիտեք, ես կարծում եմ, որ մարզպետները ՀԿՑ-պետ եւ այլն այսինքն ես կարծում եմ, որ Սարգսյանի օրոք աշխատել եւ պարտակել են բոլոր այն հանցագործությունները, որոնց մասին բարձրաձայնվել է, լինելու է այդտեղ փոփոխություններ։ Ես կարծում եմ, որ մարզպետների կազմը ամբողջությամբ կփոխվի։ Ինչ վերաբերում է մյուս մարմիններին, կան որոշակի օրենսդրական խնդիրներ, եւ մենք կփորձենք այդ խնդիրները օրենքին համապատասխան օրենքի համատեքստում կդիտարկենք։ Մարզպետներին ազգային վիճակագրական ծառայության պետի նորից վերանշանակելու են կապված, որտեղ նույնությունը մշտապես քննադատում էր նրան թվեր նկարելու, ինչու նորից որոշեցին։ Ես կառավարության նիստում հենց այդ ասացի, այո, նրանց մեղադրում էին, որ թվեր նկարելու մեջ, եւ մենք սրանով ըստ էության հակակշիռ ստեղծեցինք, ոչ թե այսպես ասած մեր մարդկանց նշանակեցինք ազգային վիճակագրական ծառայության ղեկավար կազմում, այլ փորձեցինք հակակշիռ ստեղծել կառավարության եւ վիճակագրության միջեւ, որպեսզի որևէ մեկը որևէ մեկի համար թիվ նկարելու պարտավորությամբ կաշկանդված չլինի։ Հանրապետի նշանակման հետ կապված նույնպես մարդկություններ բարձր։ Գիտեք, ես ձեզ ասեմ, շատ որոշակի իրավիճակից ելնելով, ես չեմ ակնկալում, որ որևէ կադրային նշանակման հետ կապված որևէ քննադատություն չի կարող լինել եւ չպիտի լինի։ Ես առաջարկում եւ խնդրում եմ, որ մենք արձանագրենք այն կետը, որից նրանք սկսել են աշխատել այդ կարգավիճակում, եւ փորձենք հետեւել պարտավորությունների կատարմանը եւ գործունեությանը։ Եթե գիտեք, ես առաջարկում եմ եւ նաեւ առաջարկել եմ, որ հանրությունը որպես գործոն, այդ թվում լրատվամիջոցները, լիարժեք վերահսկողություն իրականացվին, եւ ես վստահ ասում եմ, որ եթե որևէ պաշտոնյայի հետ կապված նմանատիպ երևույթ կհիմնավորվի, դրան կհետևեն կոնկրետ գործողություն։ Փաշինյան, Նոր Հայաստանում անգամ քննարկումները սկսվել են, երբ կավարտվեն, նախատեսվում է մինչև ունիսի վերջը ունենան ընտրական նոր օրենսգիրք, այսինքն փոփոխված նախագիծ առնվազն, եւ մենք կփորձենք դա հնարավորինս արագ, բայց անշտապ, որպեսզի այսպես ափալ-թափալ գործողություններ չանեն կազմակերպ։ Եվ նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի փոփոխության անհրաժեշտություն չեք տեսնում։ Գիտեք, անկախ մարմին է կենտրոնական ընտրական հանձնաժողովը, եւ ես ուզում եմ մենք սա հաշվի առնենք, բայց սիմվոլիկայի առումով կարծում եմ կան խնդիրներ, որոնք պետք է լուծվեն։ Պարոն Փաշինյան, Նոր Հայաստանում անգամ ազատ խոսքի ճնշումները ենթարկվում այդ դեպքում ձեր թիմակիցների կողմից, ցանկացած քննադատություն կամ ոչ, այդքան հաճելի խոսք ձեր կամ ձեր թիմի որևէ անդամի կողմից ծվիններով են ընդունվում սոցցանցերում եւ մեկնաբանություններում մամուլի եւ տարբեր օկտատարի կողմից։ Դուք պատասխանում եք ձեր թիմակիցներին հորդորել, որ սա սիրո հեղափոխություն է, հիշեցնել եւս մեկ անգամ, եւ այդ ցերը միայն ներսում իրեր ընկերների միջև չի դրսևորվում։ Եթե ես ճիշտ ասած հանրապետականի հանդեպ ես ճիշտ ասած տեղյակ չեմ նման երևույթի մասին, բայց եթե դուք ասում եք, որ կան նման երևույթ, այո, ես հորդորում եմ մեր կողմնակիցներին քննադատությանը վերաբերվել որպես հնարավորություն, այլ ոչ թե ասում են թողեք թող աշխատի։ Եթե ինչ չեք ճանաչում եք աշխատել։ Հայ ոսպե գնաց այսպես
լրագրողների աշխատանքի մասին, ուզում եմ հասկանալ ինչ տեղի ունեցավ, նախապես հայտարարվել էր, որ երթունակալության արարողությունը հայկեր լինելու, լրագրողները այդպես գիտեին, ինչու դուք տեղում որոշեցիք, սա ինչ։ Հանրապետության նախագահի հետ խորհրդակցելով ես ճիշտ ասած տեղյակ չէի, որ այսինքն ոչ թե տեղյակ չէի, ես կարծում եմ, որ կան իրողություններ, որ մենք բոլորս պետք է հաշվի առնենք, այսինքն չպետք է իներցիան հին ժամանակների մեզ տանի, և ես ճիշտ ասած ընդամենը միջոցառումից կես ժամ առաջ եմ տեղեկացել, որ դրմփակ է լինելու միջոցառումը, և Հանրապետության նախագահի հետ խորհրդակցելով մենք կայացրել ենք այդպիսի որոշում, որ պետք է ֆորմատը փոխել, իհարկե չգիտեմ հասցրեցին լրատվամիջոցները գալ թե չէ, բայց չհասցրեցին, ցավում եմ առաջկայում կարծում եմ և արարողակարգը և արարողակարգի ծառայողությունը հետևություններ կանի և դռներ չի փակի ավելորդ այև առանց առնվազն։ Մամուլը չի կարող չէ դես խանգարել ինձ նախագահին հետ հանդիպելու եք։ Նաև Ղարաբաղի խնդրով դուք ասել եք, եթե հանդիպեմ, ապա ինչ դուք տեղեկություն ունեք, որ լինելու են դրանք, որ ընբռնումով եմ վերաբերվում, ինչպես տեսնում եք, գործող նախագահները ավել նախընտրում են շնորհավորել, դա կարծում եմ արարողակարգային խնդիր է, և ես չեմ կարծում, որ այսօր Հայաստանում պետք է նեղացած մարդիկ լինեն։ Պարոն Փաշինյան, Պուտինի հետ հանդիպմանը նորից անդրադառնանք, խնդրում հարցը Ղարաբաղյան հարցի հետ կապված, որևէ քննարկում եղել է, տրամադրվածությունը ինչպիսին էր, որտեղ շատ մտահոգություն կար, թե գուցե ձախողվի կամ չգրեմ խնդիրներ առաջացել։ Ուրեմն բոլոր հանդիպումները ընդհանրապես Սոչի այցը անցել է շատ բարձր մակարդակով, և բնականաբար ներողություն եմ խնդրում։ Բնականաբար երկկողմ և բազմակողմ հարաբերությունների հետառնչող բոլոր հարցերը քննարկվել են, և կողմերը ներկայացրել են իրենց դիրքորոշումները, և կարևորը, որ ամբողջ հանդիպումների ողջ ընթացքը անցել է շատ դրական մթնոլորտում, կառուցողական խոսակցություն է տեղի ունեցել, և ընդհանուր առմամբ շատ արագ արձանագրվել է, որ կա նորմալ աշխատանքային և նույնիսկ բարեկամական մթնոլորտ, ինչը ողջունելի է, ինչ նշանակում է։ Այո, ես ասացի, որ բոլոր հարցերն են քննարկվել։ Պետ ազգային ապտանգության ծառայության պետը երկխոսեց այդ ողջություն շրթայի բացահայտման մասին, նա խոսեց պետական բյուջե միջոցներ վերադարձնելու մասին, բայց ըստ էության քրեական պատասխանատվության մասին չխոսեց, սրան կարելի է միասին հասկանալ, թե դա մեկը մյուսին չի հակասում, բայց էլի եմ ասում, մեր քաղաքական դիրքորոշումը այն է, որ մենք գիլոտիններ չենք պատրաստվում շարել Երևան քաղաքում, մեր խնդիրը, եթե կա պետությանը հասցված վնաս, այդ վնասը վերականգնելն է, և քրեական օրենսգիրքը ունի մի շարք պրոցեդուրաներ, որոնք ամենատարբեր լուծումների հնարավորություն են տալիս։ Եթե բյուջեն միջոցները վերադարձվում, հնարավոր է նաև քրեական պատասխանատվություն չլինի, սա մի փոքր իր խոսք այս առումով։ Գիտեք, տեսեք, ամեն գործի ելք կախված է գործի հանգամանքներից, իսկ գործի հանգամանք, եթե կլինի գործ, կլինի նախաքննություն, և նախաքննության արդյունքներով մենք կարող ենք այդ հարցերին, նկատի ունեմ, չկա այսպես մոդել, որ մենք ասենք, այս մոդելով է կիրառվել։ Պարոն վարչապետ, մի բան եւս, այս օրերին նաև խոսվեց Միրան Պողոսյանի անվան հետ կապված այդ օֆշորային սկանդալի հնարավոր, այդ գործի հնարավոր վերաբացման մասին, դուք տեղյակ եք գործի ընթացքից, կարծում եք հնարավորություն կա այդ գործին կրկին անդրադառնալու, դուք ինչ եք մտածում այս ծրայդ կապված։ Կարծում եմ, որ հնարավորություններ շատ-շատ կան,
եւ ժամանակի ընթացքում այդ հնարավորությունները կօգտագործվեն ըստ պատեհության։ Իդե բազը պետը ուղիղ հերարցակումների հետ կապված մտահոգություն ուներ Պաշտոնյանի, կոնկրետ ձեր հերարցակումների հետ կապված ինչ որ այդպիսի մտահոգություններ բարձրաձայնել է անվտանգության առումով։ Ես չեմ կարծում, թե ԱԱՀ տնօրենը վարչապետի գործողությունների հետ կապված կարող է որևէ մտահոգություն ունենալ։ Պարոն Փաշինյան, դուք կառավարության մասին արագաչափերի գործարկումը կասեցնելու վերաբերյալ առաջար ես լավ չհասկացա, ճիշտ նա որոշում էր առաջարկել, թե քննարկում էր, որպեսզի կասեցնեն, ոստիկանությունը հայտարարություն տարածեց նշելով, որ արագաչափերը շարունակում են աշխատել։ Գործաբանեք, դուք ինչ եք առաջարկել եւ հիմա ես առաջարկել եմ, որ դիտարկել հնարավորությունը, եւ այդ հնարավորությունը կդիտարկվի նաեւ վերջին մեկ շաբաթվա ընթացքում ճանապարհատրանսպորտային կարգապահության վիճակագրության ստուգման։ Եվ եթե տեսնենք, որ ճանապարհատրանսպորտային կարգապահության վիճակագրությունը վերջին մեկ շաբաթվա ընթացքում վատ տարածման միտումներ է դրսևորել, մենք կանենք եզրակացություններ, եթե չի դրսևորել, էլի կանենք եզրակացություն։ Ես առաջարկել եմ դիտարկել հնարավորությունը, թե ինչ կարելի է անել, այդ թվում հնարավոր է արդյոք ժամանակավորապես դադարեցնել կամ կասեցնել, եւ ասում եմ, այդ հայտարարության շարունակությանը մենք կանդրադառնանք այդ հայտարարությունից հետո ճանապարհային երթևեկության կարգապահության վիճակագրությանը անդրադառնալով, այսինքն հասկանալ այդ հայտարարությունը վատթարացնող որևէ միտում իր հետ բերել է, թե չի բերել։ Միայն դուգանքների համաներում, այո, մենք դա անպայման պետք է անենք։ Պարզապես այսօրերից փորձում արդեն քիչ չէ մարդիկ, ովքեր պատրաստվում են հեղափոխությունից հետո վերադառնալ, գոնե մենք այդպես մի քանի միլիոներ ունենք բաղակը հրապարակել, եւ հիմնական պատճառը պայմանը նա է, որ աշխատատեր Տնտեսության վիճակը ամեն դեպս պետական մարմինների վերլուծությունն այն է, որ տնտեսությունը ունի դրական միտումներ եւ ունի դրական սպասումներ, սա շատ կարեւոր է, եւ իհարկե սպասումները պետք է կոնկրետ իրականություն դառնան։ Եվ ասեմ նաև, որ ձեր հարցինի պատասխան ես ուզում եմ այս հայտարարությունը անպայման անել, որ այս օրերին տասնյակ եւ հարյուրավոր CV-ներ եմ ստանում ես, այդ թվում եւ Սփյուռքից։ Ես ուզում եմ ուղղակի ողջունել այդ մարդկանց, ովքեր այսպիսի քայլ են անում, եւ ուզում եմ, որ մենք բոլորս համբերությամբ զինվենք, որովհետև այդ կարգի մեծ տեղեկատվությունը մշակելը որոշակի աշխատանք եւ ժամանակ է պահանջում, եւ ես կարծում եմ, որ Հայաստանում տնտեսության զարգացման ամենակարևոր խնդիրը դա օրինականությունն է, անկախ դատական համակարգը եւ մրցակցային դաշտը։ Քաղաքական առումով մենք այսօր դա ունենք, մնում է դա դրագոյությունը ամրապնդվի եւ վստահություն դառնա մարդկանց մոտ, եւ այդ գործերը, այդ ամեն ինչը կկարգավորվի։ Ես երբեմն, գիտեք, երբ որ ես խնդրեցի առաջին մի քանի օրվա ընթացքում եւ մեկ շաբաթվա ընթացքում տնտեսության միտումների հետ կապված տվյալներ ներկայացնել, եւ այդ տվյալների ներկայացման արդյունքում ես սկսեցի մտածել, որ երբեմն շատ ճիշտ են անդիմության եւ քաղաքացիական հասարակության այն պնդումները, որ երբեմն կառավարությունը տնտեսությունը զարգացնելու համար մի բան ունի անելու՝ չխանգարել այդ պրոցեսին, եւ կարծում եմ, որ այո, մենք առաջինը նախ կփորձենք, ոչ թե կփորձենք, չենք խանգարի տնտեսության զարգացմանը, եւ կփորձենք եւ փոխենք ամեն ինչը։ Սերցարտյանը վարչապետների առաջ այդպեսի նշաձող է դնում եւ չհամապատասխանել դեպքում հրաժարականի պահանջով սպառնում։ Գիտեք, ես չեմ ուզում հիմա մենք կոնկրետ նույն ծուղակը ինքներս մեզ համար լարենք։ Ես կարող եմ ասել, որ վստահություն ունեմ, որ կառավարությունը իր առաջ դրված բոլոր խնդիրները լիարժեք կլուծի, որովհետև շատ են հիմա նաև հնչում են այդպիսի շեշտադրումներ, որ այ ինչ կլինի, ոնց կլինի։ Ես ուզում եմ վստահորեն հայտարարել, որ բոլոր խնդիրները մենք կլուծենք մեր առջև դրված, եւ մենք պետք է հասկանանք, որ այդ խնդիրների
խնդիրները լուծելիս չենք պատրաստվում նաև այսպես ասած չմտածված քայլեր անել եւ բոլոր հարցերի լուծման վերաբերյալ չենք պատրաստվում չմտածված քայլեր անել եւ նաեւ խաղբանտարկյալների հարցի լուծման ընթացքում չենք պատրաստվում չմտածված քայլեր անել եւ մենք շատ հանգիստ հետեւողական կզբաղվենք այդ բոլոր խնդիրների լուծման հետ։ Պաշտոնյանը մեծակարգից հրաժարվելու է կառավարությունը։ Իսկ դա ինչ նշանակում է։ Բավականին կոշտ էր արդեն այդ, որ դրա անհրաժեշտությունը ստեղծան չկա։ Գիտեք, հաճախային քեներ եւ ասել վրճի պատկերացնում Արմեն Սարգսյանը, ինչ է իրենից ներկայացնում։ Դե գիտեք, եթե մի տարվա քարոշչությունից հետո որևէ մեկը լավ չի պատկերացնում, թե ինչ անշանակում ազգբանակը, նշանակում է ոչ մեկ չի պատկերացնում, թե ինչ անշանակում ազգբանակը։ Իրականում եթե նման հայտարարություն է արել պարոն Սարգսյան, այդ ինքը իր դեմ է արել այդ հայտարարությունը։ Պատկերացնու՞մ եք, մարդը մի տարի խոսել է այդ մասին եւ ոչ մեկ չի լսել, թե նա ինչ է ասել կամ էլ լսել հնարավոր չի եղել հասկանալ, թե ինչ է ասում։ Այնպես որ ես կոչկանեի, որ այդպիսի թատերակառուցված հայտարարություններից զերծ մնա։ Պարոն Փաշինյան, դուք ես եմ ծրագրի մասին դրական է արտահայտվել, իսկ ես եմ ծրագիրը դրա բաղկացուցիչն է, այսինքն առանձին մասեր ընկալելի են նոր կառավարության համար իրի ամբողջական։ Տեսեք, դուք ասում եք ես եմ ծրագիրը, դրա մի մասն է եւ այլն եւ այլն։ Մենք ունենք կոնկրետ օրենքի նախագիծ, օրենք, որը գործում է, որը կոչվում ունի կոնկրետ դրույթներ, հա, դա նաեւ ես եմ, որի անունը դրել ենք ես եմ ծրագիր, իսկ ազգբանակը որտեղ է ձևակերպված։ Խորհրդարան բերվելուց առաջ ասվել է։ Դա գաղափար է, որի մասին խոսվել է եւ որը նաեւ քննադատության է արժանացել, այդ թվում մեր խմբակցության կողմից, եւ այդ քննադատություն շատ արդարացված քննադատություն է եւ հարցեր են հնչել, թե ինչ ենք հասկանում դրա տակ եւ արդյոք մենք դրա տակ հասկանում ենք միլիտարիզացված հասարակություն, որին փորձում են բոլորին ուսադիրների տակ քաշել հնազանդ պահելու համար։ Մենք տեսանք, որ մեր հասարակությունը այդպեսին չի լինի եւ մենք ընդհակառակը այսօր խոսում ենք նրա մասին, որ որևէ մեկը ընտրությունների ընթացքում չպետք է իրավունք ունենա ներազդել զինվորի քաղաքացիական ընտրության վրա ընտրությունների ընթացքում։ Եթե ազգբանակը այն է, որ զինվորները պետք է հրամանով քվյարկեն, ուրեմն չի լինելու դա։ Գլխավոր շտաբի պետք է փոփոխություն լինելու է։ Եթե այդպիսի խնդիր կլինի, այդ մասին կտեղեկանանք։ Պարոն Փաշինյան, դուք կառավարություն եք կազմել այնպիսի երկու այնպիսի ուժերի հետ, որոնք ժամանակին դաշնակցել են Սերժ Սարգսյանի, դու ճիշտ պահին լքել նրանց, եւ հանրության կողմից անվստահություն կար նաեւ այդ ուժերի հետ, նաեւ նրանք են հենց այդ կառավարության մասը կազմել, որի դեմ պայքարում եք դուք այդ իշխանության։ Հիմա հանրությունը ինչպես պետք է վստահի այն կառավարությունը, որի մեջ մաս են կազմում նման ուժեր, որոնք անվստահություն են առաջացնում։ Տեսեք, մենք այդ ամենը չտեղի ունեցել բացարձակ թափանցիկության պայմաններում։ Կներեք, բայց ԲՀԿ-ի ու ՀԴ-ի հետ հանդիպեցիք ռեժիմով, հանրությունը չիմացավ այդպես էլ ինչ եք պայմանավորվել։ Եվ ես նկատի ունեմ, որ հայտարարվել է, որ մենք համաձայնության կառավարություն ենք ձևավորելու, եւ համաձայնության կառավարության կազմում ընդգրկվել են խորհրդարանական ուժեր ներկայացնող անձինք, եւ նաեւ եթե ուշադիր եք եղել, նախորդ կառավարության, եթե ոչ կառավարության կազմում նախարարի կարգավիճակում փոխնախարարներ նաեւ ստացել են նախարարի կարգավիճակ, եւ ես հենց դա նկատի ունեմ, երբ որ ասում եմ, որ թափանցիկ եղել ամեն ինչ, ինչ վերաբերում է մնացած խոսակցություններին, քննարկումներին, այդ քննարկումների արդյունքը դուք արդեն տեսնում եք կառավարության կազմի տեսքով, հետեւաբար անթափանցիկության մասին խոսքը։ Եթե ՕԵԿ-ն էլ օրինակ լիներ խորհրդարանում եւ ձայների կարիքներ կամ ստիպածներ համագործակցել, նրանք եւս կլինեն կառավարության մասը։ Ես նորից պետք է հիշեմ Յարոսլավ Հաշեկի հայտնի հերոսին, որ ասում էր, եթե իմ մորակույրը տղամարդ լիներ, ես նրան քերի կասեի։ Բայց մենք ներով չարժե խոսենք։ Պարոն հրաժարականը պահանջողներին դուրսել էի հարժամանակ դադարեցնել այդ։ Ես Տարուն Մարկարյանի հրաժարականը պահանջողներին չէի հորդորել, ես ընդհանրապես մեր հայրենակիցներին հորդորել էի դադարեցնել քաղաքացիական անհնազանդության գործողությունները, որովհետև այդ անհնազանդության գործողությունների հիմնական իմաստը եւ նպատակը այն էր, որ մենք
գործողություններ ձեռնարկենք այն իշխանության դեմ, որը մեր համոզմամբ չի վայելում ժողովրդի վստահությունը եւ չի գործում ժողովրդի անունը։ Որոնք են տարմարքային հրաժարականի պահանջերը, Գիտեք, ընդհանրապես գիտեք, ես կարծում եմ, երբ որ ես նման հորդոր հնչեցնեմ, Տարոն Մարքայանը կհետևի այդ հորդորին։ Պարտավորտ ընտրությունների համար ունեք ձեզ համար ցանկալի ժամկետ։ Ասել ենք հնարավորինս կարճ, բայց տրամաբանական ժամկետներում, այստեղ կարևորը գիտեք, ոչ այնքան ընտրությունների ժամկետներն են, որքան դրանց որակը։ Որտեւ եթե ցանկալի կարող էր լինել, այդ ընտրությունները կարող էր նաև մի շաբաթ ցանկալի լինել, բայց մենք խնդիր ունենք ունենալ այնպիսի ընտրություններ, որոնք իսկապես ազատ են, իսկապես արդար են եւ իսկապես ժողովրդավարական։ Իսկ սրա համար պետք է որոշակի երաշխիքներ ապահովել, եւ մեր խնդիրը ոչ թե ընտրությունների ժամկետների մեջ է, այլ այդ երաշխիքները ապահովելու ժամկետների մեջ է։ Ցանկացած պահի, երբ որ մենք տեսնենք, որ պատրաստ ենք այդպիսի որակի ընտրություններ անցկացնել, մենք հանդես կգանք նման նախաձեռնություն։ Եվ վերջին հարցը։ Ես եթե հիշում եք, դրա մասին դեռևս Ֆրանսիա հարաբերակում տեղ ունեցած հանրահավաքում եմ ես այդ ճանապարհային քարտեզի մասին նշել, թե ինչ քայլերով մենք պետք է ապահովենք։ Ուսումնասիրի մասին օրենքները եք այդտեղ նշել, շարունակում եմ մնալ օրակարգում փոփոխությունները ենթադրում։ Այո։ Ելք Դաշինկով եք գնալու պարոն Փաշինյան ընտրությունների դեպքում։ Դե չեմ կարող էս պահին ոչինչ ասել։ Եվ ինչ եղավ, որ ելքի համաներումությունները հարթվեց, քանի որ ասում էիք, որ ելքում տարաձայնություններ կային, ոչ փողոցային պայքար սկսել են։ Դե տեսակ ինչ եղավ։ Պարոն համաներումը ես եք կտացա։ Ինչ հետ կապված։ Հիմա բոլորն ասում են, որ Մանե Թանդիլյանը նախկինում ասել էր, դեմ են, հիմա հստակ ոչինչ չի ասում։ Մեկ ամիս մնաց, ի՞նչ եք մտածում, ի՞նչ պիտի լինի։ Առաջիկայում բոլոր շահագրգիռ մարմինների մասնակցությամբ տեղի ունենա քննարկում, եւ մենք կտեսնենք ինչ իրողություններ կան, որովհետեւ էլի եմ ասում, շատ կարևոր է, որ մենք արձանագրենք իրողությունները եւ առաջարկենք կոնկրետ լուծումներ, եւ կարծում ենք, որ մենք կառաջարկենք այնպիսի լուծումներ, որ ընկալելի կլինեն հանրության համար։ Ինձ համար ամենակարևոր սկզբունքը հետեւյալն է. ցանկացած հարց, որը ցանկացած որոշում, որը հանրային հետաքրքրություն է ներկայացնում, մյուս որոշումները նույնպես, այդ որոշումների շուրջ հանրության հետ պետք է տեղի ունենա բաց երկխոսություն։ Եթե կան փաստարկներ, որ մենք ինքներս մեզ համոզել ենք, որ դա ճիշտ որոշում է կամ սխալ որոշում է, ուրեմն մենք այդ փաստարկներով պիտի կարողանանք համոզել նաև հանրությանը։ Հետևաբար բոլոր այդ հարցերի քննարկումը կլինի, բայց ես հիմա չեմ ուզում ոչ մի բան ասել։ Պարտադիրի հետ կապված հնարավոր համարում եք, որ կարող է այդ պարտադիրի կոմպոնենտը համբի կամ հենց դա քննարկվի։ Ես ասում եմ, որ կքննարկվի իրավիճակը, որովհետև ասենք կարող է պարզվել, որ այդ համակարգը արդեն որոշակի գիծ է անցել։ Բայց դուք գիտեք ինչ գիծ է անցել։ Պարտադիր կամավորն է, ու հիմա շատերն ասում են, չենք ուզում վճարել պարտադիր, թող այդ կամավորը։ Դե մենք, այսինքն խոսքը նրա մասին է, որ ինչ որ գումար կա, որը իրենք համարում են, որ չեն ուզում վճարել, որովհետև իրենց սոցիալական վիճակի վրա ազդում է։ Հիմա այդ իրավիճակը կքննարկվի, եւ կարծում եմ կառաջարկվեն լուծումներ, որոնք հասկանալի կլինեն հանրությանը։ Մի բան ճիշտ եմ, պարոն Վարչապետ, վերջին հարցը։ Ահա, այդ ընդդուդանքների համաներումը ունեք արդեն պատկերացում, ոնց է լինելու, կամ երբ հանձնարարությունն է, թե ոչ։ Բարորդներին շատ է դա հետաքրքրում։ Ինչ ունեմ։ Դուգանքների համաներմանը։ Ես արդեն նախորդ կառավարության նիստում, արդեն ասացի։ Որ ժամկետում։ Եվ հաջորդ կառավարության նիստում կամ առաջիկայում դրա հետ կապված առաջարկներ կլսենք ընդհանուր առմամբ, տեսեք, խնդիրը ինչի մասին է։ Ինձ համար միանշանակ է, որ դուգանքների գնային համակարգը եւ դուգանքների նշանակման մեխանիզմը պետք է փոխվի, որովհետև ասում եմ, դա մեր քաղաքացիները հայտնվել են մի վիճակում, որ նրանք առավոտը արթնանում են տուգանվելու համար, եւ ընդհանրապես մենք բոլորս ապրում ենք տուգանվելու համար, մենք պետք է կյանքի այդ ռեժիմը փոխենք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանքի եւ գործունեության իմաստը տուգանվելը չէ, եւ սա պետք է արձանագրվի։ Ցավոք,
վերջին շրջանում մենք ոնց որ թե բացի տուգանվելուց որևէ գործնական Բարում եք մեքենա եւ տուգանվում եք, պարոն Փաշտյան, շատ եք տուգանվում։ Ոչ, այսինքն համանել չէի տուգանվում, բայց ամեն անգամ տուգանք ստանալիս անարթարության այդ զգացումով էի համակրում։ Այսինքն դուք էլ եք համաներվել որպես վարորդ եք լինի։ Ոչ, ես խոստանում եմ, որ իմ բոլոր չվճարված տուգանքները, եթե կարծեմ չունեմ այդպեսի, կվճարեմ։ Ja,